higher and the Lucinus state. Yerot, inch higher to can Kaspasenk or Kambabanchenk or Arnend, or basically, even Pasenk or Hiren site, dialogue, Apak, Ambielze. Chorot, Artyok, Sirkayatun, Betke, Balat Palasane, Turkey, at Harabedi, dialogue, Harabedi. Hingerot, Sürkli bor nergelsin her bir de hantibin Türkiye ile kabardan öğret. Ol bir nergelsin her sürkli. Yer verişin arzuma, yeter herkesi hantibin derimine na, ay hantibin ora garkı, amunütü, inç bir yılan, ve bağışlarına inç vet yılan, inç vet nergelsin her bir de. Uremin, ıskısım yerültes, şart açmayanan demek, kodvazolma borbüsesa, yerbor araç, Tıkkadan zan zan mamuli meş, preferu meş. Kidek orda otobun şapat kınası Paris, urkar kakadan şovu suyu arsi vera periyat. Paysa da eto naev antikasa Fransa yazın kursustan karar oran fabrikside yev lurer da adresin araşin orum bur. Ma Fransa yana kaha yedir gakni, kan bitirşe inan ayn kursum orka garaz erinke. Եպոր տեկնազույեր է հայվանցի հասպահատյան ժողտում եմ դիպաչերի եմ այդ նոր ենք են դիրիսի հանիվար բերեր։ Բայց դավոտովույի և Վրանսայի արկորդ նախարարնում անդիպման, Վրանսայի արկորդ նախարարը Սրկի մասին և թուրկ հայկրան դիալոգի մասին որ մեր նրիտան է, և ասիկ ամեն է վերջին, ամեն է թար նուրն է այս մասին։ Բայց կարևոր է, որ ձեզ դերգացնեմ, որ այդ թրկական և վրանսական երկու արդենքորս նախարանդրու խոստում գադար են նախկան ընդրբիլը, չպես Օբամանը և ուչներ, և ընդրբել է ետք բրդավաժան են մեզի։ Սակայն շապատ օրը իմացանք, որ նահանկան Հոլանդը կաղպած է Վրանսայի հայտը անսահումպի ներկարջուշին, ընգեր Եվ շապտվա անդասին ծեզի է հայ ներգաշներ կահանդիպիմ, որպես իմ միասին ծրակնենք, թե այս որենք ինչպես կտիանցնենք։ Սո դրագավին չենք կնարսել, որ տավաժանեց, որմենք բույս մգա, որ պանում բիդի միասին ծրակրենք, համացան չեն գիրեն հետ, բայց անդվազը հետարկական են, չպես կերեք տավորդողունի բեշատ խորաման մենք դիպլոմատ մնե և աշխարի չորս կոնում մեզ հանկանքը վայել է հանանատ պաշնտնի մեջ, չպես նաև Եվրոպա, միջինարայությությությությությ Ուրեմն գարտան մի քանի դողեր իր վերջին երության երկոր առաջ, որ ունեցա թրկական մամուլին, եթե փորձեմ բարասխաներ իր սազերում, ալի ինդին անդին ամբոչ տասավորսյում ընգլա, բայց պարզապես գարտան, որ երությից մենք որ սետ է 2015-ին նան չպատայացավ։ Դավոտովլու ավելություն սական, որ կարելի չէ թուրկ հայալապերությունները դեղավորել մի 2015-ի թողականի մեջ։ Մեն դեղա խոսկ եմ մենչվերում նաև, մենք չեն գսել, որ 2015-ին նան չպատայացավ, Թուրքի արդակի փորձոս նախարարը դարձյալ ցավ այդնեց, որ երկու և նոր միջև ստորագրված պրոտոկոլները միանգի չկոչվեցան։ Մեջտեղում իր խոսքեր են, ասիկա անշուշտ շղթական ասկերություն կործեց կողգասներում մեջ, իրող իրավիճակին վրա,
Երանիդ է անոնք սարդ կյանքի գոչված ալային։ Հրսնենք իրենք է, որ չեմ ավրացներ, եմ ամսեն երանիդ, եթե երանիդ է, ինչ չեմ ավրացներ։ Մենք միշտ ուզեցինք այդ բանը, բայց բացի Թուրքիո մեջ արգա ասակներ են, գային նաև արդակին հարաբերություններ, որոնք արգել կանդուսացան պրոտոկոլներով գործառության։ Անշուշտ ինքը նկատի ունի, որ Ադրբեջանի հարաբերությունները թեմ է, որ պրոտոկոլներով ավարացին, այդ չուզեր ադիգրացել։ Արդակին հարաբերությունները սերվում տասկին դավոտալու անպայմանակնարգել Ադրբեջանի և Թուրքիո հետ ունեցած հարաբերությունները։ Նորեն մեջբերում իր խոսքեն, դավոտալու խոսքեն, եթե Հայաստան իր գրաված շրջաններին մեկ հատն իսկ պարբեր, ու վերադարձներ, կարելի գյուղը հայը մահանել, եթե հայերը դրական ընդհատ ցույց տված լային, մենք այլ սահմանը պիտի պահանայինք, այնուհետև շատ ավելի հանգստանայինք, հոգեբանական ասակներ ազոր արգել կանդիսացան, բայց Սարգսյան հիմա ընդունությունը շահեցավ ու գտնա նոր հայը մահանել, ընդունությունը շահեցավ, ասենք խորհրդարանի ընդունելը սարգսյան։ Թուրքիո հետ դրացի լավը Երևանի համար հավերժումն է, եթե սահմանները ածվին, Հայաստան կգտնա հետաքրքրության ու հմայքի կետրոնը դառնա։ Մենք հայկական հարցի մեջ նոր մերձեցումներ կզարգացնենք, բայց ասիկա 2015-ի հեռանկարով չէ, որ գրենք։ Այսօր Սփյուռքի հասկացողությունը փոխված է այլևս։ Այս հողերեն անցած բոլոր քաղաքականությունները Սփյուռքը կգրասնեն, հայերը, հրեաները, հունները, թուրքմենները, հրահանգեցի մերձեցումները պիտի սպանեն այս քաղաքականություններով։ Կալով ցերասպանության որոշումի հարցին, այս բոլորը դախյալ են քաղաքական պայմանները, առաջ քաղաքական պայմանները, առաջ հոգեբանական ասակները։ Դամ առանց այդ կլավատար։ Հաղորդակության նոր միջոցներն օգտվելով, պետք է նշենք ու պետք է խոսենք։ Պետք է հաստատենք հիշողությունը, որ հիմք ունենա անխտիր բոլորիս քաշած տարավանքը։ Մենք այդ շրջանին շատ տարաված ազգ ունենք։ Գերմաներու չենք նմանիր, էթնիկ սպան կամ գետո չկա։ Բալկանյան պատերազմի համեցող վերք ունգա, նաև վախն որ մեզ Անատոլիան պիտի հերացնեն։ Այդապես մենք չենք կուրանար հայերուն դրած դարավանքը։ Միայն թե գուզենք, որ միակողմանի վճի չարձակվի, Թուրքիո մեջ ոչ մեկ նախարար այլևս կուրանար 2015-ը։ Բայց ինչ որ պիտի ունենք, միասին ունենք դեշարը։ Սայլոր պետչունիք, որ ես ձեզ եմ ասատրեմ, բոլոր դարուբես ասկանացել հայեր, գիտեք, բայց ասեմ, որ խորամանկ հայտարարություն ունենե օդարները խաղին ասոցիով նայեցեք ինչ ազիվ է, հարկ որ հայերը ինչեք ուսեն թուրքերունի կուզել ստիլ, զրուսել, խոսիլ, ուրեմն ինչ որ դուբեր ինձի իմ այսօրվա երբիտիս, ուրեմն ասիմ երբ։ Երբոզ արտլականներ ուսկիսպը թուրք հայկական անխերներով Թրկիշ Արմեն Reconciliation Commission-ի հաշվեցման հասան ժողովի ուզարում են, և աշխարհում է թրքամետ հայեր ընդրելու անօգուտ փորձերու սախողությունը իրենք։ Անկարա ձեր է քաշեցի Սփյուռքին և ուշադրությունը սևերես դեպի ավելի մեղմ թիրախ հանդիսացող Հայաստանի կառավարությունը։ Իսկ սպանել Թուրքիան որոշ հաջողության հասավ, երբ երկու երկրները զուարկեցին հայ թրքական հասարակությունները կամ պրոտոկոլները, համատեղ սահմանները բանալու բարեկարգով։ Այնուամենայնիվ, այս վերջին փորձը շագերտի մեջ մեղմ հայ պաշտոնադարներու և անզիջող, իրենց թուրքերում պարտ է, անզիջող սիրկահերով իջել սեպ խրելու և սախողության խրելու փորձը և սախողության մատնվեցա և պրոտոկոլները կամ արձանքները չլավերացվեցան։ Ուրեմն թուրքեր առաջ փորձեցին, որ Սփյուռքի մոդենա դարներ առաջ, և փորձեցան, որ Սփյուռքը շատ գազը կեցված ցույց տա, ասին, որ ասում ծայրահեղ հայեր են, մանավանդ իրենք ասին, որ ռումանան Լոս Անջելեսի հայերը, ծայրահեղ հայեր են, իրենց որ չեն կնարկում սեղանուսին, կացին Հայաստան, մտածելով, որ եթե Հայաստանի ֆերոդական համոզեն, Հայաստանը մեր վիճակի մեջ է, շրջապակված է, դեսավես դգար է, եթե Հայաստանի համոզեն և միջազգային մեզ երկրներն արժանշում բանեցին Հայաստանի վրա, իրենք կգնան Հայաստանի սիրաշահի, այդպեսով անգամ Հայաստանը Թուրքիո հետ էլ դա, Սփյուռքը ավելի առանցին գնալ պետք կգարանա և Թուրքիերը այլևս պետրոնին հաշիվ նստելու ինչպես ասված գարձր Սփյուռքայով հետ։ Գիտակցելով, որ Թուրքիան ցերասպանական կապված հարցերը լուծելու համար ստիպված է քորձ ունենալ ոչ միայն Հայաստանի, այլև Սփյուռքի հետ, Դավութաղը, ուրեմն, երբ որ պրոտոկոլները ծախուճուրի ընկան, Դավութաղը կամ Թուրքիո կառավարությունը այլ ընդհանգ չուներ, բացի ետքալու Սփյուռք, փորձել ասանքան ոչ թե գաբելու, ասպես կոչված ծայրահեղ կամ գարձր Սփյուռքայով հետ,
Islands retire or one set Gurnaikal Lezu Katmela, Jessens Gochem, South Armenia, the Mel, Kakawa Laman, Mel Mayer, Abizan, Alexander James, the professor. Tautomaka Mirs, Shatun Seres, Ashwaras, Hagan, Homak Nimura. Yet was our last Asim Martin Sancho seen, Sail and Turkey had Parsas Rizim and Nasin, and had a rest for Turkish Shantner, Yakosukan and Hasselden, the Yes Parrov, the Ramalagan, Spirkayu head. Yes, and I'm a tuna for the Roma, yet was our Dasi Abel in Dabuto, Washington, Mishamilisa, Miancel Nanabu, Canada, Turkey, the Sanerun, in Spess Nine, Chicago, Eastern Los Angeles, Toronto, Kosovo, Turkey, but Western head. First, the Kagan today is around 13. Nahara Rams Ramkets Kapil, Ein Hairu head, Warum Padras and Yakoskam Mishpanelu. Եվ հերում նա անզիջով հայ խմբակները նմանատները։ Կանիմ շապատ երբ Հուրիետ հավորդես, որ արդակին գործոս նախարարությունը մշակած է 10 գետերը պաղեցած ծրակերումը, ըս որում որ երբ նրում մեջ տուրկ դիվանակետները պետք է հետևյալ քայլերը արեն։ Մեկ, հրավերեն և ներքրավերեն այդ երկիներում մեջ ապրող հայերը թրքական բոլոր սեզանքներով։ Երկրորդ, տուրկ տեսպանները մասնակցին հայկական համայնքներու դոմեն կազմակերպած սեզանքներով։ Երրորդ տեսպանները գաբինամիսի հայերով, որոնք բյուտական շահ ելադրեն, ինչպես նաև Թուրքիայի դեջերս արտակախտածներու հետ, եւ Թուրքիա հարաբերեն այն հայերը, որոնք հակադրական հայդարարներ գդարացեն, անշուշտ իրենց սիրաշայրով։ Չորրորդ, լավ տարածքներ հաստատել հայ դիմանակետներու հետ եւ մասնակցել անոնց պաշտոնական միջոցառումներում։ Այդ օրը միջոցակ դեշին դարձնում Թուրք տեսպանները փորձեն քալ Հայաստանի անկախության օրվանորակատարություններում փորձեն Վաշինգտոնի տեսպանատուն 2010 դեպի սանդենգերը եւ մյուս երկրներում բաց։ Ինգերոր օգտվել հայ համայնքներու եւ համասարական միջոցառումներու ընթացքին խոսելու արդները, ասենք ելեն ելույթ ունենան հայկական ծրագրերում։ Հայոց ցերասպանական մտուներու շուրջ դուրս եկ որոշում ներկայացնելու համար։ Վեցերորդ դա պասադեն հայ մտավորականներու հետ Թուրքիոյ դիտ որոշում ներկայացնելու համար։ Յոթերորդ զարգացնում են գաբերը Թուրքիո հարևան եկեղեցու դիվանագետներուն հետ և անոնց ծանոթացրեն հայոց ցերասպանական վերաբերյալ Թուրքիո դիրքորոշումը։ Ութերորդ, խրատուսեն պատմահաններու միասյալ անսանջողովումը ստեղծումը։ Իներորդ, կաշադերեն հայ թուրքական հարաբերներու կարգավորումը։ Եվ դասերորդ, շեշտեն, որ Ղարաբաղի հակամարտության խաղալ կարգավորումը գնպաստե հայ թուրքական հարաբերներում։ Այսպես է շատ կարևոր գետ, որ տարած մեկնասին շարժեն կետանը, ուրեմն Թուրքիերը վաճառը որ չեն պատրաստել պրոտոկոլները, որովհետև վիտոգա Ալիևը հագարակ է այդ պրոտոկոլներում, դա Ալիևը ուզել, որ Հայաստանի և Թուրքիան մոյեցելու հարաբերություն չմշակեն, սահմանը չփածվի, ըստ Ալիևի կարծիքին, որպես է Հայաստան ամենի խեղդվի շրջապատումի մեջ։ Եվ ստիպած լանդրունի քալու և Ադրբեջանի պայմանները ընդունելու, որտեղ ինչպես գիտենք, Արցախը հանձնել Ադրբեջանի, որ անշուշտ սպիտակում հարարագ է և այբախտաբար Հայաստանի հարավարությունը նույնպես։ Եվ քանի որ Թուրքիան չի հնարքանում առնել Հայաստանի հետ, այստեղ երկու կարևոր եզրակացություն կա, մեկ այն է, որ քանի որ Հայաստան չի հնարքանում Ադրբեջանի վիտոյի պատճառով, մեկ կողմ են ուրեմն ստիպած գտնում են Սյուրքին, որ փորձել լեզու գտնել Սյուրքի հետ, մյուս կողմ են գործել ամեն սևով ուղղակի Հայաստանի վրա ջնջելով, այսինքն Անկարան, և նաև միջազգային մեծ ուժերի միջոցով ջնջել Անկարայի Հայաստանի վրա, որպեսզի Հայաստանի կառավարությունը ամենը չնչին նույնիսկ ամենը փոքր զիջում ունենա, նույնիսկ Արցախի շրջանագեն քյուրմը երկա Ադրբեջանի, որպեսզի Թուրքիան գնահատեր, որ ազգերներով նայեցեք, մենք ձեր մեզ եղբայրն ենք, ձեր շահերը ունեցինք, ահասի առաջին անգամով 20 տարվա մեջ համը կրծուցինք հայերեն, համը ազդակացինք հայերեն, Ատքան թեմնի լակ, սկեցեք որ արդ աշխալին աս պոտոկոնները վավերասնենք, ասի իսկիս պնե, բալ ավելի մեծ տարասներ ալ գրնանք ազդակրել։ Որեմն այս Արցախի հարցը, Արցախի անոմարկս է, որ պետի որ Թուրք տեսպանները փորձեն Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը ծրցկեն։ Ուրեմն շարունակենք, 2011-ի տեկտեմբերին Թուրքիան հայտարարեց Սյուրքի վերանայված իր հայեցակարգը, որ ներառել իրենց խոսքերով Անատոլիայի բոլոր ծագում ունեցողները, անկախ անոնց կրոնքին կամ թամանակին,
ես քիչ լավտողում ունեցա, ույներ, հայեր, ասորիներ, հարյաներ, երդրուկմեններ։ Ուրեմն գսել որ լավտողում, ասի մեզի համանորություն է, ուրեմն հայկական սպիրտերը գսել լավտողում, գբատկանի Թուրքիո, որտեղ բոլոր սա ժամանակին այդ հողատանցիվար ավենական հողն էր, բայց որ մենք հիմա եղած ենք Թուրքիո սպիտ, ոչ թե Հայաստանի սպիտ։ Այսինքն ծիզալալի է մեզ համար, բայց նորեն խորամանկ մենք մնացում ունենք, որ օդարի վրա կասեն։ Դավուտովը հրանկեց բոլոր թուրքի բանակետներում անսական հանդիպումներ ունենալ իրենց հետ, այս ժամանակ սպիրտներու հետ, քննարկելու համար իրենց միացյալ պատմությունը, որտեղ սրան հայերը և թուրքերը նույն պատմություն ունեցած են, սա միասին նսնենք, միասին մեր հասարակած պատմության մասին խոսենք։ Եվ համաշխարհային առաջին պատերազմի իրադարձությունների ընթացքում բոլոր ոսմանյան ժողովրդերու դարավանքի մասին խոսենք։ Երեք դարաված են, երեք ազորեր դված են, մեկ ազորեր դված են, խոսենք երկուսով իրարու դերդերը դարձել։ Օսմանյան քաղաքը մեծ զոհեր տվավ Բալկանյան պատերազմին, համաշխարհային պատերազմին և իրեն հաշնակցելու թեմային, բայց այդ ոչ մեկ դեր ունի հայերու հետ, պատերազմի զոհը մեկ բան է, ուրիշ բան է, որ երբ որ պետությունը հայ ժողովուրդը կփորձի բնաշնչել ցեղասպանություն դասակերպել, նույն բանը պատահեցավ երկրորդ պատերազմին հրեաներու բարակային, հրեաները երբ որ հրեաներու զոհ տվին հրեական հոլոկոստին Հիտլերի այդ բնաշնչման ծրագրին, նույն տարիներում 10-20 միլիոն հերմանացիներ, ռուսեր, ֆրանսացիներ, ամերիկացիներ, սպանդվեցան պատերազմի ընթացքում։ Շատ ավելի մեծ քան հայերները, բայց ոչ մեկը չուսեր, որ քանի որ ավելի մեծ թվով ոչ հայերներ մեռան, ուրեմն հայերներում սպանդությունը փոքր կարողանում է։ Ուրեմն սակայն ոչ լալով իր մանակետներում աշխատանք են։ Ուրեմն հրանկը դրով երկու դար աշխատանքում սպաներում, որ այսպաները դարեք, բայց թե սպաները չիրուսան ասի կատ լավ կազմակերպել, արդյուն ինչ ասան, լալով ինտը որոշեց, որ ինքը անցավ պիտի սպավի այս հարցերով։ Ուրեմն կարով հիմա նոր մեր վերջին ամիսներու նույթին, այս տարվա մարդ անցու վերջին, քանի մի ժամ անցուց Վաշինգտոնի մեջ, առանցին երկու հանդիպումներ ունենալով Լոս Անջելեսին քանի հայերու և ոչ հայերու հետ քննարկելու համար հայ թուրքական հաշտեսման հնարավորություններ։ Թուրքի արտաքին նախարարը հրավիրեց հյուրերը այցելելու Անկարա և իրենց հետ տերելու այլ ականավոր հայեր։ Այս հանդիպումներին ի վեր նման այլ հանդիպումներ տեղի ունեցան Լոս Անջելեսի, Սան Ֆրանցիսկոյի և այլ երկրներում։ Մինչ այդ թուրքական առասելության, հայ թուրքական հաշտեսման հարցերով զբաղվող նոր խումբը ստեղծվեցավ Վաշինգտոնի մեջ, և այդ խումբին անունն է ՀԱՍՆԱ, թուրքական գազմագերպումն է, այդ խումբը հանդիպում ունեցավ, գազմագերպեց Թուրքիո կառավարական կողմից բարձրացված Arnold & Porter լոբիստական ընկերության ուկրաինական մեջ։ Մասնակցելու շարքին կային հայեր և թուրքեր, ամերիկայի պետական մասնագետներ, լրատվամիջոցների ներկայացուցիչներ, հասարակական գազմագերպումների անդամներ, մտավորականներ և այլն։ Այն հայերը, որոնք պիտի ներգրավվին Թուրքիո երկխոսության ծրագրերում, կսկտին համբավի կամ հարստության, անգլերենից են fame or fortune, կամ այլ բարի վտարտում ունեցող միամիտները։ Այնուամենայնիվ, անկախ անգեթ է ինչ է անոնց սրտավաճառը, անոնք պետք է ուշադիրը լինի իրենց քայլերում հետևանքները, որ ես բացատրեմ երեք հետևանքներով։ Առաջին, երկխոսությունը անուն երկխոսության գրնա հայկական հարցին ավելի շատ վնաս հասցնել քան օգուտ։ Թուրքիո կառավարությունը օգտագործի այդ ճանկերը որպես ստեղծել այդ թյուր լավորությունը, թե հայերը թուրքերը հաշտեսման փուլի մեջ են, այսպիսով իսկ չերելով այլ երկրներով ռումեական ցեղասպանության ճանաչման սպորտ ընթացը։ Երկրորդ, եթե նախորդ չհամասանեցվի, թե ինչ տրական արդյունքի պիտի հասցվի այս բանասյուններին, հայ մասնակիցները ամենայն հավանականությամբ ծերունային դուրս պիտի գան։ Ինչ են կնար համտիպիլ առանց նախորոգ լավ կաղապարմար, թե ինչ պիտի իրակործեք, արդյում ինչ ուլան տանդիպան։ Առանց նտվադակի աննվադակ համտիպում մը ավելի բնասում։ Երորդ, մի այն թիմանակիտական բրուշ փորձ ունեցող Հայաստանի պաշտոնադարներ և սիրքի գարող ղեկավարներ պետք է պանակցին խորամանկ և հմուտ թուրք թիմանակետներու հետ։
Türk başmalarına ama sanktum bir dedim ki aynı bir şey hayır oluyor. Orang hakbazen ameli kiş bağış kod yevabişa zişo olalı. Benim esmardi cevabın yedi. Türkiye adayı borçluğuna kararım. Avrupa'nın şarına geç bir cikeri. Sürkiye kaydırılan kontenleri kontenleri şu ansan bir postun sıkısırı unutuyam. Mayıs ansıva ıskispı Davutoğlu tarz elhandeli çabamaya bir ayırı hiyet bir şarına bütün Mardiye maşakını meşhur insat elhandelini. Mayıs'ı devrim esas osakçıyanın tazgin, Mayıs Rusakisleri, Korup Türk'ün Türkiye Ardaki Rus'una kararın ve Ankara ve bir helavu da da sirasman fen canlaşman bir paduzman beraber yal bagadan danışmanın. Niye anakta yiyet karali bir dala fosil bu arada haşısman masin. Davutoğlu'nun ısat eti, ay sarsel respirinlerinin etkinler gibi, badrasa intikinler gibi. Çok helakana ne olur. Biz kısa aramızda, hos yapmışız. Mezar bölgen hos diye borcu. Haberek davet olayı gazetesi yalan yazıyken, men kunin kimlavur bacanlar, naman davetine hasarın mevruk çıkışla hayadır. Negatif menanol da samimiyen şarından Türkiye bu mehavsi rastlantiyen jırtuğuna, bir spirti hayasani varsafi negatman Türkiye dışlanmadan kalkartıyor. Gidin de Türkiye başınalarına rakırdan şaha korzer spirtiye tıkan tribunları, Müteskayın Hanrayın Garziki Mutkarış Şakan Şahir Abavir Omar. Aynı amenali, Gareli Harsalt'e Birinci Türkiye Kel Spavaz Ardakin Korsosuna kararı, bir tangakin zamana göre kalkasını, yevayetten çanker bir korsatı, bir korsatını, verişin çabadnerun hayalı ve şartma aransı hantunlerun anlamak. Hanarabı pasatörün meyde aynı bu, Türk regavarlarının mesa mesumu daha okey, kumadavukken, mayıl serasmanken kari karar darayılıysa, kumadavukken darayılıysa. Bir başka bir şey, Römer'in hayranı var, Ebola Zasengi'ne, Hüseyin Kali Kaygan Tsunami, Tsunami, Türkiye Tsunami Göçen, hayranı var. Römer'in kedem, Resen Hevriyen, Ska Fotorikma, Tebi Türkiye Gupra, Ebola Razve Aşkar Olmek, Römer'in Yereş Altın Dağılken, Ebola Amin, Önen Araç Kardan var. Ankara Namalı Parkı Vidakçı'yı var, Yete, Çınakat Serine, Korzakan Kaydı, Ama bir de Çıbrına Hagasel, Ebola Zasengi'nin Aşkar Olmek, Kaygan Müşüsanlığı'nın Sertsini, Hakikaten karuz aşağı yedir. Yevrutun avu bacarı te inşu Türkiye karabartını ve sanga fosil spirtu hayır oraya. Yevrubakan büyükken antamakseler ve yerler dağınırı şahat fırkırda tutunlar. Fransa'yı Nurundin Naka, François Hollande, ıskuşatıfta zeydir o. Kanite Türkiye, Çiçen şahı hayır oraya basma atıyorlar. Fransa bir dinleyici Yevrubakan büyükken anor antamakseler tutunlar. Anbar bir şey var, bir şey respans olandıysa. Ardından sonra çok hink tarihlerin, bu da bir anka atken zamanında, zaman şişen hink tarihe. Sonra çok hink tarihlerin Türkiye'nin çivinden antan olurdu. Türkiye'nin asarın günleri yer okunanı var, pasadır gün aynı var. Varşabet Recep Erdoğan, Nergayis Abeli Azad Orenger'ine asfalı ilhay tarifan harcırı. Kani bu işe oluyor, müsaadesini güvayede portarını mezamasyonu. Minç İren Hagalakor Farsaşıcan Zimurakanların şadere gümüne pandermoneş. Köstelik Zimurakanları tunt, şada bir sahilahe derler diye Türkiye'nin bir zat zatın denir. Ayrıca yerkar aslanmayanlar bu Zimurakanları geçen Türkiye'miş. İren Ammin işgüneyi bu Ammin'e poker hagedan isk kayla bu zambi için şu bir geçersin. Yev naev Atatürk'e bu sarsını bu şampiyon burayı nümez tüm tanıra gel. Bakın Erdoğan'ı modesun hiç mi darbere seçe o hayasere, o hayasere tırkasere. Bakın inka abeli gronagan angüne gümünena tırkagan garabatyan şairun, Türkiye şairun kante abeli askaynamu tirkoruşun. Anlatan kankamanken te inçur Türkiye ve Portse gavet hastadır sülpi heyet aysfavun. Menfet yentunik anhoşukyan mer askayın şairin koho boruşunlar. Արդյոք ասիկա այդ պատե հատնարիտն է որսարգելու թե Թուրքյան բադարսը պիմահայելու հայոց սիրասպանկան ավետալի հետևանները։ Այն ամեն այն իմ սվիրտի տեկավարները նախան Դավուտոգրի հետ երբոսության սկսիլը։ Այս պատմական եկեղեցին ներկայիս կպատկանի Թուրքիոյ մշակույթի և զբոսաշրջության նախարարության և կորզե իբրև թանգարան։ Անշուշտ Թուրքիոյ կառավարությունը պետք է շատ ավելին դնե, քան զբոսաշրջության նպատակներով կամ եկեղեցի վերանալու
Bu Bosu Haykanamangin Şarkın Galvazner Veratarsınır'da. Türkiye Ankoş Tarasik'in Damazarabor Kravazı Gelesinir, Yev Haykakan Hamangin Batlamo Galvazner, Bronk Petki Veratarsık'ın İrenç Orhan'dan derer. Hayırlı Paşistan Sangutyan Angelsutyunu Pastelum Amar, Türkiye'nin Petki Anınçabes, Tatresine Seraspantyan Jöptumu, Veratarsık'ın Türkiye Freyakan Orenskirti Tiv Yerekalime Kutlazı, Yev Beşten'e Hayastani Varsabiyen Gatman Tışlamakan Veratarsık'ın. Հաշվի առնելով այն հանգամանքը, որ Թուրքիո վերաբարությունը հիմնական և առանց վերաբարության պիտի չփավարարե հայերու բաշխները, և որ բոլոր արգախված հարցերը պետք է օրն ու լուծվին անմիջական պատասխաններով միջոցով, սպիտի կազմակերպելու ղեկավարները պետք է պատրաստվին նման հավանականությանը։ Այս առումով, որպես նախընտրած կարևոր է ուսումնասիրել 1977 թվականին Թուրքիո արտաքին գործոստ նախարար Սաբրին Չարդանգիլի և հայկական երեք ուսուցիչներու ներկայացնելու միջև Սվիցարիա Զյուրիխ քաղաքի մեջ տեղի ունեցած հանդիպման հարցանակները։ Սպասում եմ շատերը ցանկացել այս հանդիպման, այս մասին հավաքային դիտի հավաքան դիմանդը մորդի հրադադագի, բայց ուրեմն երեք ուսուցիչներու ներկայացնելը Հնշակյան, Ռամբրավար և Տաշասյան ուսուցիչները հանդիպեցան Զյուրիխի մեջ օրենսդրական թվականի նոյեմբեր 27-ին Սվիցարիա Զյուրիխ քաղաքի մեջ Եվ երկար զրույցն ասեմ, որ շատ շատ հետական զրույցն է, և ասեմ, որ բոյամեն, որ զրույցի պատրանքները գարտա, բիտի ասեմ, որ որքան թերացիք ձևով հայն երեկ ուսանվեր ներկայությունները առանց իրարում ես մի միջապանելով, խորորդան նույն թրկորշում ունեին հայտատի, և շատ լավ ձևով պաշտպանեցին հայկական բաժները, և զարմանալի որ են Թուրքիո այդ ժամանակ արտաքին նախարար Սաբրին Չարդանգիլը բավական զիջողական հայտարարություններ կատարեց այդ ժողովի Եվ թե Թուրքիո նախարարը և թե երեք ներկայացուցիչները համաձայնեցան, որ այդ ժողովեն եթե նորեն հանդիպին, բայց շփաստաբար Չարդանգիլը իր պաշտոնը հրաժարեցավ, ապա եթե զինվորական կառավարությունն եկավ Թուրքիո մեջ և անխոշատ ծրագիր չունի ընդ մինչև այս։ Որոշ կաղապարտներ, որոնք պետք է, ես ասել, որոշ կաղապարտներ ու վերաշարգեմ, պետք է նկատի արդումին նախ կան Թուրքիո ղեկավարներու և Սվիրկի ներկայացնելու մեջ որևէ հանդիպումներ կամ քննարկումներ ունենալու։ Առաջին, Սվիրկի ընդրված ներկայացական մարմինի փաստագրական բարակային, հայկական գլխավոր գազանակները դիվանագիտության և բանակցություններ վարելու ոլորտի մեջ փորձարկում ունեցող մասնակիցների աջակցությամբ պետք է ծերնամուտ ունենան միասնական ռազմավարության և Թուրքիո նկատմամբ պահանջներու ցանկին ու մշակման։ Ոչ մի հայկական գազանակություն կամ անհատ պետք է ներգրավվի Թուրքիո այդ առանցի պահանջներու մեջ, որպեսզի անկանոն չկարելա բարակումները սկսել Սվիրկի մեջ։ Երկրորդ, բարդատիր է, որ Սվիրկի ներկայացուցիչները համաձայնեցին պահանջներ վարելու հարցով ունեցած իրենց դիրքորոշումները Հայաստանի և Արցախի ղեկավարներու հետ, որպեսզի Թուրքիո հարցով միասնական դիրքորոշում ապահովի։ Բնական պայմաններում մեր Թուրքիո դիվանագետները հայկական հարցերը պիտի բարձրացնեին Հայաստանի հետ անմիջական պատասխանատվության ընթացքում։ Սակայն նկատի ունենալով Ադրբեջանի կողմի հայ-թուրքական հարցանքներով խախտումը, մինչև Արցախի հակամարտության ավարտը, Թուրքիո ղեկավարները ուրիշ անդամ չունին, բացի դա հասել է Սվիրկի հետ և կհասնել է հայկական երևացի պահանջները։ Ներկայիս հայկական հայ-սվիրկը հայկական կողմը պետք է սլավի փորձելով լուծել երկու գլխավոր հարցեր, հետևյալներն են։ Ով է ներկայացնել Սվիրկը, եթե հայերը սկսեն բանակցություններ վարելու Թուրքիո հետ, և ի՞նչ են հայկական բանակցությունները Թուրքիո կառավարությունը։ Ուրեմն երկու գլխավոր հարցեր և բավական պարտ, որոնք պետք է լրջությամբ քննարկվեն սկզբնական կողմից։ Լավագույնը այն է դիլա, որ Սվիրկի ներկայացուցիչները ընդրվեին յուրաքանչյուր հայու քվեով, այս մասին հսկայրած խոսացանք։ Այս պիսով ներվածները իրավունք պետք է ունենան ներկայացնելու Սվիրկի հայությունը որևէ պահանջների ընթացքում։ Այս ներկայացուցիչները պետք է համաձայնեցնեն իրենց դիրքորոշումներն ու գործունեությունները Հայաստանի ղեկավարության հետ, մասնավորապես Թուրքիո հետ պահանջներ վարելու շփոթման կարևոր ֆունկցիան շուրջ։ Համատեղ պատվիրակությունը ստեղծելով Տասեր քաղաքով սահողված հայ-թուրքական հարցանքներով փորձեն պրոտոկոլները։ Հստակ է, որ հնարավոր չէ Թուրքիո հետ երկխոսություն հաստատել առանց Հայաստանի և Սվիրկի մասնակցության և համաձայնության։ Ինչ որ Հայաստանի ղեկավարությունը փորձեց, որ Սվիրկը հանդեսելով և նույնիսկ Հայաստանի ժողովրդի մեծ մասը հանդեսելով ինքնակրող
անաշխում բարին դուրպյո հետ, ադիկ շատ մեծ ծախողություններու և վեջերու դուրպացավ, ուրեմն եթե նոր հանդինում պիտի լա, հանդինում պետք է լա, փոլորին նախավես մոցակտեն։ Սվիրկի հնդրովի գարվեցին պասակարական բարակային, հայկական երեկ ամանդական ուսարուշներու ներկարշները, Հայաստանի կարորպեն համադել, գրնան նախացերներ պանաշներու միասյալ խումբի մգազությունը։ Թուրք պաշտոնանրու հետ պանանշներով որագատ մշատելուն է։ Ինչ են մեր ժշկրիտ պանանշները դուրվեն են։ Սիկե շատ որջ է վսկայում խնդիր մունեն, որ պանանշի հայկան հարցի մասին խոր պիտակցություն և պանանշներ բարելու Հոլոկոստի զորում կիմաց փոխադություն սնանում բատակով։ Եթե ինչպես այս կազմայրությունները համացայնեցին իրենց դիրկորոշումները Իսրայելի հետ, որ փոխադուսման առանցին պայմանագիր կրկազեր Արմենիան Թեթանյանի Հոլոկոստի իրամ, հրեկան բոլշևիզման և Հայոց հասմանկան միջև կարևոր տարբերություն է, շատ կարևոր տարբերություն է, միշտ է հրյաները կոտորվեցան եվրոպական երկիներում մեջ, նացիայան շանկյան ուծինտար, ինչպես վջրոց էր նանական ուդրովուսը, բանաչմը զորդուրկյան շանակապար կմերժ է։ Եթե ռուշ բանաչմները սկսին, ապա հայերան համատել պապերագությունը բիտիկարենան դուրկյային բանաչել հետևյալ նախնական կայրերը, ծուցար կազմած եմ, թե ինչ բանաշներ ուտեմ մետ կվացան։ Առաջին, պոխադուցել սերվազուպանդկան որոր զորերը։ Երկրոր, բերագանքնել և ոսողայց պատիրական վերատարսինել գրոնական պոլոր սրպավայերը։ Երկրոր, մարդունակրի այսերել առառատ անի և ներկայիս դուրկյու մեջ կտլվող հայկերան հայ պատմական բայրեր։ Հայ է պեջ է տուրկեն վիզար ստանա, որպես իրանոնը այսերերի պատմական հովերը։ Այդ է, մի թանի։ Վերացրեն Հայաստանի շուշովագումը, Դրպեկան գողմի արդնույի այս կայլերը ասկալի հարաջանդացվում բիդիացանակրեն հայկական բանաշներով հետանդման կործիլ մեջ։ Մինչ տեպ արեմատա Հայաստանի վերատարձի խնդրին գարելի է առանսամպար թիմել ինչասկային